Իրադարձությունը, որը կա, ուղղակի մի նպատակով է իրականանում՝ կանխելու եպիսկոպոսաց ժողովը, ընդ որում կանխելու ինչպես Հայաստանում դրա անցկացման հնարավորությունը եւ հավանականությունը, այնպես էլ արտերկրում ամեն ինչ անել, որպեսզի հայ առաքելական եկեղեցին ուղղակի մասնատվի, չլինի, ձեր ասածին գործողություն չկարողանա գործունեություն ծավալել։ Դրա հետ մեկտեղ տեղի ունեցավ եւս մի բան, որի մասին նախապես իհարկե զգուշացրել էին շատերը, ես կարդացի մի քանի հրապարակում, դրանից հետո անմիջապես դա իրականություն դարձավ, լուծարվեց զինված ուժերի հոգևոր առաջնորդությունը, գնդերեցները։ Եւ սրա վերաբերյալ ես նույնպես շատ կուզեմ խոսել, օրինակ, Շուշան Պետրոսյանի հետ, որովհետեւ իր ամուր կապը ժամանակին բանակի հետ, այդ թվում գնդերեցների հետ, մենք դժվար ենք պատկերացնում, որովհետեւ մենք չենք առնչվել ամեն օր։ Շուշանը առնչվել է եւ իր ներդրումը այդ կառույցի մեր բանակի շատերը չեն հասկանում ինչով է զբաղվում գնդերեցը, ինչ գործառույթներ ունի, ինչ նշանակություն ունի իրենց գտնվելն այնտեղ։